Մայเรնի 3-րդ դասարան, դաս 1։ Փոքրիկ պատուհան դեպի մեծ աշխար։ Ինչ է հարստություն ըստ քեզ։ Սիլվա Կապուտիկյանը գրել է մի բանաստեղծություն, որը վերագրել է հարստություն։ Կարդանք եւ տեսնենք, թե ինչ է հարստություն ըստ բանաստեղծուհու։ Թերթեր դարսած իրար վրա մի վերնագիր ու մի անուն։ Համեստ ու լուր դրված են, դրված են պահարանո։ Եթե ծածես, եթե կարդաս, նա քեզ կտա թևեր անտես։ Կհասցնի բարձունք անհաս, նոր աշխարներ կտանի քես։ Ուշ կլցնին ակոհոքում, նա կօգնի քես դժվար ճամին։ Կսովորեցնի ապրել կյանքում, ապրել հպարտ, ապրել ազնիվ։ Երազ, երկեր, թովքեր գառնա, հույս ու ընկեր կյանք ու գալի։ Հարստություն այս անսահման մի բարձ բարով կոչվում է գիրք Դու պաշտպանիր հայոց լեզուն ինչպես մորդ կը պաշտպանես Պատմիր գրքի մասին օկտվելով նաև բանաստեղծության բարերից Վերընթերցիր երկրորդ քարատողը եւ բացադրիր իմաստը Քեզ ի՞նչ են սովորեցրել գրքերը Իսկ ընկերոջդ լսիր նրան Ինչու է հեղինակը գիրքը համարում հարստություն Բարը ապի մեջ Գալիկ, գալիկ ապագա, հետագա։ Բարերի մեջ գլխավոր դերում գալ բառն է, որը նշանակում է շարժվել խոսողի ուղությամբ։ Ապագա բառում ապա նշանակում է հետո, այսինքն ապագա նշանակում է եկող հետո, հետագա գալիկ։ Մանաստեղծության մեջ գալիք բարը օկտագորցվել է հետագա հաջողություն, երջանկություն, իմաստով։ Վարժություն 1։ Շեփորից դուրս են եկել բարերի mass-երը։ Օկնիր երկ արմատին գտնելու իր կործած mass-երը եւ գրիր այսպես։ Զույգ եւ երկ, զուգերկ։ Երկ եւ օղ, երկող։ Երկ եւ արան, երկարան։ Համ եւ երկ համերկ, քայլ եւ երկ, քայլերկ, խումբ եւ երկ, խմբերկ, երկ եւ իջ, երկիջ, པար եւ երկ, པարերկ։ երկ, Վարժություն 2. Բար քամոցի։ Հարստություն բարի դարերով կազմիր նոր բառեր։ Այս բառից ստացվում են նաեւ դարձ գրեր։ Օրինակ՝ թաս, սաթ։ հարս, տուն դույն նյութ։ Մյուս բարերը փորձեք գտնել ինքնուրույն։ Բարություն 3. Բնագրից դուրս գրիր գրությամբ եւ արտասանությամբ տարբերվող բառեր։ Կարդալ։ Լսում ենք թ, գրում ենք դ։ Բարձունք։ Լսում ենք ց, գրում ենք ձ։ Երկ։ Լսում ենք ք, գրում ենք գ։ Արած։ Ինչքան էլ գիտուն լինես, ճիմացածդ մի անգետից հարցրու այս պիսով շարունակիր քոնգերությունը գրքի հետ եւ այդ պատուհանից նայելով աշխարին ավելու ավելի կհարստանաս անշուշտ բոլորս էլ թե տանը թե դպրոցում ունենք մեր փոքրիկ կամ մեծ գրադարանը այդտիսի մի գրադարան էլ ունի այս բանաստեղծությամ փոքրիկ հերոսը ցանոթանանք լիպարիտ սարկսյան իմ սիրելի баլիկներ ձեզim խորուրդ է անգին սիրեք երկիրը մեր հին Եվ Մեսրոբյան՝ Գիրնան մեր։ Իմ գրադարանը։ Նկարազարդ շատ գրքեր կան իմ գեղեցիկ պահարանո։ Եվ նորերն են ամեն անգամ այնտեղելի ավելանում։ Փոքրիկ խելոք մի գիգոր կա, որին հայրն է խաղակ տարել։ Մի փիսոկա շատ սուտ ասան, շանգտակը դեռ չի կարել։ Միջը պուրկա, ծույլ ու անբան, ու մարդյուններ աշխատ assassin։ Մի քաջ արեք, որ համարձակ մուտ աշխարհն եանք համհասել։ Մի պառավկա, անկույշտ ագա եւ մի պապիկ՝ բարի ու հես։ Ոսկե մի ձուկ կախարդական, որ կտա քեզ ինչ որ ուզես։ Շատ գրքեր կան, որոնք հետո, հետո պիտի դեռ ունենամ։ Երբ հայրիկի նման մի ուր, ես այսքան շատ։ այ, Այսքան շատ ես մեծանամ նկարوں պատկերված ո՞ր հերոսի մասին չի խոսվում։ Բանաստեղծության մեջ պատմի՞ր նրա մասին։ Ըստ բանաստեղծության կռահիր, ինչ գրքեր կամ փոխրիկի բահարանում։ Ընկերած այդ պատմիր այդ գրքերի հերոսներից մեկի մասին։ Հորին իր մեհեկիաթ կամ պատմություն, որտեղ հանդես կան բանաստեղծության բոլոր հերոսները։ Հարցազրույցով ողբալ զիր եւ գրառիր, ինչպիսի ընթերցող է կողը։ Ինչ գրքերը կարդացել նա։ Որ գիրքն է ամենից շատ սիրում եւ ներկայացրու դասարանին։ Վարժություն 1։ Համարակալելով վերադասավորիր հեքիաթային Խառնաշփոթի դրվագները եւ Պադմիր։ Քանի որ խոսքը Շուն ու Կատվի մասին է, կարծում եմ բոլորի սա ծանոթ է։ Երկրորդ նկարը մեզ մոտ կլինի arachnidae, երբ շունը բերում է մորթին, կատվի մոտ։ Ապա դրան կշարունակի։ Երկրորդը, երբ կատուն փորձում է ինչ-որ ուրիշ այլ գլխարկ, երրորդ տեղում կլինի վեջիտեսարանը, եւ չորրորդ տեղում երբ կատուն շնից փախչում է։ Բարжություն 2։ Որ հատկանիշը ո՞ր հերոսին կվերագրես։ Ինչու։ Գիխոր։ Խեղճ պիսո խապեփա շուն հավատարին ճպուր տրիվռին մրջում ջանասեր արեգ անվախ ռավ աչքածակ ձուկ ոսկե թեփուկ պապիկ միամիտ բարժույց երեկ Գրենական իտուիկների անվանումներով՝ լրացրու խաչբառը։ Անցգծված տյունակում կստանաս մի բառ։ Այդ բառով կազմիր ուրիշ բառեր և գրիր։ Սա ինքնուրեն կկատարեք։ Այդ նույն հերոսներն ինչպես են բնութագրված բանաստեղծության մեջ։ Այսպեսով դու հասկացար, որ նույնիսկ փոքրիկ գրադարանը մի մեծ աշխար է։ Ցարտ ընկելը շատ բարի գործ է։ Քանի որ ծառնինքը բարիկի աղբյուր է։ Ինչպես գիտենք, ծառերը միանգամից պտուղ չեն տալիս, բայց այս պատմվածքի նորատունք ծառը մեկ օրում երկու անգամ արատբերկ տվեց՝ Զարմա察, Կարթանք, Սողոմոն Մկրտչյան, Թակավորն ու հողագործը։ Գառնանային արևոտ մի օր Թակավորն ի շքախմբով ոսկի երգնում Գառնանային արևոտ միօր Թակավորն իր շքախամբով ворսի էր գնում։ Տեսավ որ Զարամյալ ծերունի ընկوزնի դենկում՝ Արվիապին։ Նրա կնճռապատ ճակատը ողողված էր քրտինքի կաթիլներով, որոնք գոհարների պես շողշողում էին արևի տակ։ Թակավորը սանզահարեց իր նշույկը, փողչնեց ծերունուն ու հարցրեց՝ «Բարի հայրիկ, ի՞նչն է քեզ ստիպում այդպես չարչարվել ու քրտինք թափել»։ Չէ, որոնք ուզանին շատ ուշ է պատողներ տալիս, եւ դու դժվար թե պատողները վայելես։ Տեր արքա, - ասաց Սերունին, - եթե քո թակավոր պապը քեզ ժառանգություն չթողներ ոսկով, բուակներով, լիգանցարան, կալվածքներ, զնքեր ու զինանոցներ, դու ինչպես կարող ես կառավարել քո ժողովրդին եւ դիմադրել ճշնամիներին։ Հայրենի ցարն ու այգին էլ հողագորտի գանձերն են։ Մեր պապերը ցարեր են տնկել որոնց բթուղը մենք վայելում ենք։ Մենք էլ նույնը պիտի անենք մեր ዛվակների ու թորների համար։ Գեծ ես իմաստուն ծերուկ, ասաց թակավորը։ Եվ վեզիրին հրամայեց, որ գեղջուկին արկևի 10 ոսկի։ Ծերունին ոսկիները վերցրեց, շնորակալություն հայտնեց թակավորին եւ դառնալով դեպի նորտ ընկած, цаը ինչfor բան մրմնջաց։ Ո՞մ հանդիպեց եւ ինչու զարմացավ թակավորը։ Ըստողագործի, որոնք էին թակavorի եւ որոնք իր غانձերը։ Կարթա համապատասխան տողերը։ Գուշակիր, ի՞նչ մրմնջաց ծերունին цаրին։ Ի՞նչ ասացիր цаրին, հարցրեց թակavorը։ Գոհեմ քեզնից, իմ փոքրիկ քնուզենի։ Թող կապտուղն անսպար լինի, կյանքդ երկար, պատասխանեց ծերունին։ Ինձ օրնելու փոխարեն цаռն է սորտնում, ծերուկ, ասաց թակavorը ախր 쌓ս ինձ բարիք տվեց ոչ թե 5 կամ 10 տարի հետո այլ հենց հիմա պատասխանեց ծերունին այս խելոք խոսքի համար թակավորը հրամայեց որ վեզիրը ծերունուն արկևի եւս 10 ոսկի ահա եւ լիովին ստացային վարձը ասաց ծերունին թող օռնյա լինի ին փոքրիկ տունը որ մեկ օրում երկու անգամ արատ բերկ պարկևեց ինձ Ձերունին ինչու եւ ի՞նչ բարերով օրհնեց ընկուզանուն։ Բնութագրիր ծերունուն եւ <th></th> <th></th> ի՞նչ նոր վերնագիր կդնես պատմվածքին։ Կարող ես օգտվել նաեւ քո սովորած առածներից եւ ասացվածքներից։ Հիշիր, ով աշխاتی, նա կուտի։ Խոսքը սարի գլուխ կհանի, խոսքը սարից ներքև կբերի։ Հանելուկ Զվից փոքր է, ուխտից բարձր է, լեղից դառն է, նոշիպես քաղցր է։ Աճկի առաջ ողողել, ողջունել, նժույկ, գերճուկ։ Ձրան կուղագրական բարերն են, որոնք պետք է սովորել։ Վարժություն 1։ Հողագործի փոքրիկ տունը դարձել է հզոր արմատող եւ առատ ջուրով մի այսպիսի ծառ։ Օկտավելով նկարից Կազմիր ածանցավոր ու բարդ բառեր եւ գրիր տետրում Արևոտ, արևահամ, արևաբույր, արևափայլ, արևելք, արևածաղիկ, արևաշող, անարև, արևային, արևմուտք։ Վարժություն արևմ, արևմ, արևմ. 2. Օկտավելով բնագրից հետեւյալ բառերով կազմիր բարդ բառեր։ Շքախումբ, կնճրապատ, հողագործ, շնորհակալ։ Բարություն 3. Դարձվածք։ Քրտինք թափել նշանակում է քրտնաջան անդադար աշխատել։ Այսписով աշխատանքը མ་йն է ամեն բարիկի։